Հայկացնեք իրավական ինչ ճանապարհով եք տեսնում իշխանության հրաշալի։ Իրավական ճանապարհների մասին ասում ենք, դրանք 4-ն են։ Մեկը որ այս շենքում նստած Տելադար դավաճանը հասկանում, մտածում եմ պետության ժողովրդի մասին, որից շատ քիչ հիշում ենք, պարզապես հրաժարական, դա։ Երկրորդ ճանապարհը դա ազգային ժողովը գումարի արտահերտիստ և քննարկի իր պաշտոնակության հարցը։ Երրորդը, որ դատախազությունը մեղադրանք առաջադրի պետական դավաճանության հոդվածը իր ձեռքակալում։ Չորրորդը կառավարությունն է կարող է երկրորդով անել։ Այս չորս ուղղություններով մենք աշխատում ենք, այս պահին շրջափակված է կառավարության գրեթե բոլոր մուտքերը, կառավարությունը գտնիստ է հրավիրել, ելումուտ ըստեյության դադարեցված է, մենք գտնում ենք, որ այս կառավարությունը հակազգային, հակապետական, մեր ժողովրդի շահերի պաշտպանության հետ որևէ առնչություն չունեցող կառավարություն է, որի գործունեության արդյունքում մենք օրից օր կորցնում ենք մեր պետականությունը, և այս իմաստով գտնում ենք, որ իրենք անելիք չունեն, պետք է թողնան և հեռանան։ Սա մեր հերթական բողոքի ակցիան է, և կոչ եմ անում նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գալ Հանրապետության հրապարակ, շրջափակել կառավարության շենքը, որովհետև այս կառավարության գործունեությունը մեր երկիրը, պետականությունը տանում է կործանման։ Պարոն Սաղաթելյան, նաև ներերեցություն ուզում եմ նաև Հայաստանի Հանրապետության մեր այն քաղաքացիները, ովքեր ազգային աղետից զատ, նաև պետք է հասկանան և դիտակցեն, որ ընդամենը, եթե այս կառավարությունը, այս խեղկատակի գլխավորությամբ շարունակի իր գործունեությունը, այս ոստիկանները, որ ստեղ կանգնած են, երկու ամիս հետո աշխատավարձ չեն ստանալու, թոշակառուն թոշակ չի ստանալու, մեր երկիրը հայտնվելու է սոցիալ-տնտեսական կոլապսի մեջ, երկրին սպասում է հումանիտար աղետ։ Այս հիմնականից զգուշացնում ենք, ոնց որ այս ժամանակ ասում էինք, որ այս մարդը տալու է Արցախը, կործանելու է մեր պետականությունը, չէին հասկանում, ոնց որ ասում էինք, որ Սյունիքն է տալու, այսօր Սյունիքին մեծ վտանգ է սպառնում ժողովուրդ։ Վաղը այդ նույնը լինելու է Վայոց ձորում, ինչեւ Երևանի կենտրոն, եթե այս կառավարությունը մնա, պետք է բոլորս դիտակցենք, հասկանանք, որ սա չարիքի կառավարությունը։ Հավաքված մարդիկ բավարար քանակությունը, որպեսզի իշխանությունը հրաժարական տա։ Տեսեք, մի հետաքրքիր բան կա, Նիկոլ Փաշինյանը այս իրավիճակում նաև կարողացավ կրկին մոլորեցնել մեր ժողովրդին։ Այս հայրենիքի փրկության պայքարը ինքը տեղափոխել է իշխանություն ընդդիմություն։ Հիմա ասում է դասակարգային պայքար սարքեց, էլիտա, հներ, նորեր, ներկաներ, նախկիներ, ժողովուրդ, այտենց հարց չկա, մեր պետության փրկության հարցն է դրած։ Կրկին շարունակում են մոլորեցնել մեր հասարակությունը։ Կրկին սա դարձում է հնի նորի պայքար, սա հնի նորի պայքար չի, սա իշխանության ընդդիմության պայքար չէ։ Մեր պետականությունը կործանման եզրին է, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, հասկացեք, գիտակցեք, խնդրում ենք ձեզ, այս մարդը չարիքի կառավարություն է սա, այս մարդը հետևողականորեն մեր երկիրը տանում է կործանման։ Կոնստանտինյան, մի վերջով կառավարության միստ ժամը 11-ին մեկնարկեց, ընթացավ, օրակարգային հարցերը քննարկեցին, առաջարկներ եղան, երեք հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչները նշում էին, որ ամեն կերպ պետք է խանգարեն, որ այդ միստը տեղի ունենա։ Հիմա կառավարության անդամները գտնվում են շենքում, այո, միստ արել են, ես կառավարությունը միստ անում, որ ինչ անում, այսինքն հիմա ում է խաբում, հիմա ինչ է հանձնում, այդ նիստերը մեր ժողովրդի շահերից չեն բխում, որևէ արդյունք չեն տալիս։ Հիմա նիստ գումարել են, գտնվում են շենքում շրջափակման մեջ, այս ընթացքում արդեն երկու ժամ է շենքի որևէ մուտքով ելումուտ չկա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հավաքվել են և ֆիքսում են, որ այս մարդու գործունեությունը վտանգավոր է։ Բանսաղատ, ձեզ մեղադրում են նաև ոչ այդքան վճռական լինելու մեջ, նշում են, որ մարդիկ հիասթափվում են այդ իսկ պատճառը, որ այսօր հանրահավաքի եկող քաղաքացիների թիվը պակասում է։ Տեսեք, այս մտահոգությունը կա, մեզ դիմում են բազմաթիվ քաղաքացիներ, որ դիմեք վճռական գործողություններին։
Հիմա ես գտնում եմ, որ սա շատ խիստ վճռական գործունեություն է։ Այն քաղաքացիներ, ովքեր մեզ բանից հիասթափում են, որ մենք վճռական գործողության չենք դիմում, հենց հիմա թող գան հրապարակ։ Կառավարության ամբողջ կազմը գտնվում է շենքում։ Այսինքն, սրանից վճռական մենք ինչ գործունեություն պետք է նախաձեռնենք։ Պարզ Ավաթելյան, շարունակեմ գործընկերոջս միտքը։ Դուք հայտարարել եք, որ դեկտեմբերի 23-ը ձեր պայքարի ամենավճռորոշ օրն է լինելու։ Ինչ եղավ եւ արդյոք ո՞վ է։ Նկատի ունեք երեքվա մեջ։ Ասել եմ, որ մեր վճռական օրերից մեկն է լինելու, երեք այս կառավարության Աքորին արչածը կառավարության շենքում չէ։ Դրա համար մենք երեք ակցիաներ իրականացրեցինք, տեղափոխեցինք այսօր առավոտը։ Որտեղ այս պահին կառավարության ամբողջ կազմը գտնվում է այստեղ, այսինքն դա իր նպատակը, որ մենք տեղափոխեցինք գործողությունը այսօր։ Այո, հենց հիմա բոլոր մուտքերը փակված են։ Իհարկե կա, եթե կառավարության ամբողջ կազմը գտնվում է շրջապակման մեջ, ի՞նչ է կարծում։ Այսինքն մի գրամ արժանապատվություն ունեցող կառավարությունը, վարչապետը, որը իր երկրի տարածքում այս շրջապակվածա ոստիկաններով, որը իր երկրի տարածքում շարժ չի կարողանում իրականացնել, այս մարդի վիճակի, հա, մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները լուծելու, այս մարդը ի վիճակի, հա, մեր երկրի համար որևէ բարիք բերելու, չարիքից բացի, ես կրկին կոչեմ անում, այս կառավարության գործունեությունը մեզ վերջնականապես բերելու է նաև ազգային աղետից, հայրենիքի մի մասը կորցնելուց բացի, նաև բերելու է սոցիալ-տնտեսական աղետի, և մենք կորցնելու ենք մեր պետականությունը։ Ես մի օրինակ ասեմ, իմ ընկերներից մեկը 3 ղապան գնալու ճանապարհին ազգային անվտանգության ծառայությունը կանգնեցնում է, իրեն տալիս է մի հեռախոսը համար, ղապանը մարդը գնում հուղարկավորության, ասում է, եթե գերի ընկնեք կզանգեք ես համար։ Այսինքն այս իրավիճակում հայ մարդը պետք է նստի տունը ու հանդուրժե սրի կաների ժողովուրդ։ Հայ մարդը պետք է նստի տունը ու ասեսի հնի ու նորի կռիվ, հա՞։ Սա երկրի փրկության համար է։ Շարունակեն նրանք, ովքեր ուզում են մնան տանը, թող մնան տանը։ Ու 6 ամիս հետո Թուրքի հետ կապրեն։ Սա է լինելու վերջը։ Եթե այս մարդը մնա, վերջը սա է լինելու։ Մի տարի առաջ ասում էին չէ, թալանը հետ կբերի, մենք լավ կապրենք։ Եկան թալանեցին, երկիրը կործանեցին, հիմա այս ճանապարհը շարունակում է։ Ով ուզում է շարունակի մնալ տանը, ուր է հանրային հեռուստաընկերությունը, շարունակեք ձեր քարոշչությունը, շարունակեք այդ սրիկային ներկայացնել, եկեք հանրապետից առաջ կադրեր նկարեք, ասեք ամեն ինչ շատ լավ է, շարունակեք պաշտպանել։ Ով որ պաշտպանում է այս մարդուն, ինքը ամբողջական պատասխանատվություն է կրում իր դավաճանական ամբողջ գործունեության համար։ Ուրիշ ճանապարհ չկա, հայրենիքի փրկության հարց է։ 10 մարդ կլինի, 10-ով կպայքարենք, 10,000 լինի, 10,000-ով կպայքարենք։ Հետ չենք անելու, չենք նահանջելու։ Այս մարդը չարիք է, այս մարդը հայ ժողովրդից վրեժալություն։ Թող ֆեյքեր անի, թող հոդվածներ պատվիրի, թող ձերբակալի, ինչ կարա թող անի, հետ չենք անելու։ Եթե հետ կանգնենք, վաղ ոչ մեր երեխեքին, ոչ մեր ծնողներին, ոչ մեկ երեսը չեն կարանային, ոնց ենք պատասխան տալ, այնքան սրիկան գնում են զինվորի ծնողներին, անհետ կորած, գերի ունեցող ընտանիքներին, ասում են ցույց անողներն են խանգարում, որ հետ չենք բերում։ Ժորդ 44 օրվա ընթացքում չի հրապարակել, մինչև հիմա զոհվածների թիվը, գերիների թիվը, անհետ կորածների թիվը, ինչով է զբաղված այս մարդը, ու մեզ են մեղադրում։ Մեզ են մեղադրում, ասում են ցույց է տանում, գերի ունենք։ Կառավարությունը իր պարտականությունները պետք է կատարի, չի կատարում։ Իրավապահները այսօր ձեզ չեն հիշել, Երեկ Վանեցյանին են հիշել, Վազգեն Մանուկյանին, ձեզ եւս։ Իրավապահները ինձ հեսա 2 ամիսա հիշում են։ Ես շատ հստակ ասել եմ, հիմա նորից հայտարարում եմ, ինչեւ հիմա հարուցված քերական գործերը, ու սրանից հետո հարուցվելի քերական գործերը ինձ, իմ ընկերներին որևէ կերպ չեն կարող հետ պահել։ Ինչ ուզում են, ինչ կարան թողան։
Եթե մի երկրի կորցանման քննիա դրված, ինչ կձերփակալեմ, չեն ձերփակալ, դա գիտեք ինչքան երկրորդական է։ Թող աման չեն նրանց, ում այսօր չեն հետապնդում, որտեւ էս ծրիկաների դեմ չեն պայքարում։ Թող աման չեն նրանք, ովքեր շարունակում են այս դավաճանական պրոցեսը արդարացնել։ Գիտեք, բարոյականության աշճանը ուր ազգային ժողովի պատգամավոր կա հայտարարում է, որ Նիկոլը պայմանագիրը ստորագրելով փրկեց 25,000 մարդու կան։ Ինչքան տգետ պետք է լինես, որ նման արտահայտություն անես։ Ինչքան անբարոյական պետք է լինես։ Ինչի կորցրեցինք Արցախը, ինչի այսքան զոհ տվեցինք, ինչի եկավ հասավ այս իրավիճակում, այսինքն որ Երևանի կենտրոնում հիմա կանգնած ենք, սա արդեն մեր վրա ծախում է։ Սա ասում է Նիկոլի շնորհիվ է, որ դուք շնչում եք։ Ժողովուրդ, երկիրը գտնվում է կործանման եզրին։ Կամ համախմբվում ենք, դիտակցում ենք, հասկանում ենք, որոշում ենք փրկել, կամ անտարբեր շարունակում ենք, ասենք դե լավ, քանի Երևանում չեն, լավ է։ Գալիս են, մոտենում են։ Տեսեք, այս իրավիճակում Սյունեցին, այն արժանապատիվ մարդը այս օրերին, որ կռիվ է տալի, կարողանալու, հա, վաղը միսօր, այսինքն ամեն անգամ Թուրքին պետք է հարցնի, գնամ Ղափան, հա։ Սյունիկը, որ կորցնենք այս իրավիճակում, ի՞նչ ենք անելու։ Հարգելի ռուսաստան